Epicentrul de rătăcire se află în Imna Cantovar cum ne este un barier eco. Aisurva mercera grum care o vei detail. Sadrank Nerov a exvocat asnut am iar radatar. Bishkekian arzana gruțian, radatari masin hamazai nagri, e parevan iercrin necărtum neri masin. Canhig drami macantatsuțian, e ftera tvuțian are svața, ca geagita knere bațat rumen hamapetagan întruțiun nerov. Ia ca hamanahaga nera Yerevanum. Evropai Orvan Navivat Batsotia Tonahambuțion, Iusisain Pogotaiu. Ai sorlera nume Lerna in Karabahi Hakamartuțian, Gotum Hradatari Hamazaina Gristora Germanta Snutamiaka. Patmakan ait Hamazaina Gira în tunvele Ierakom Zevaciapov. Azar in Narurin sunt ciorsi mai sita snercusin Lerna in Karabahi, Adrebejani Evaestani Paștpanakan Girateș Ciuțiunari Recavardnera, Rusastani Mici Nortuțiam, Anjamket Hamazaina Giren Kankel. Hradatari Pasta Tahtitak Stora Graz Hakarakorta, Sakain Mekan Kamchevor, Dărjele, Stanznat Sparta Voluțiuna. Այսօրվանից 18 տարի առաջ, 1994 թվականի մայիս, սեփական հողապաշտպանող հայկական բանակը հաղթանակներ էր տոնում մեկը մյուսի հետևից։ Ադրբեջանցիները կանգնած էին թերթերն ու բարդան կորցնելու վտանգի առջև։ Կանխատեսելի էր, հայկական կողմն անարգել հասնելու էր Քուր գետին։ Միշկեքում մայիսի 4-ից 5-ը կրակը դադարեցնելու մասին արձանագրություն ստորագրվեց։ Սեփական անհերատեսության ու զարթողական քաղաքականության ձախողման հետևանքով Ադրբեջանը պարտադրված հաշտություն է առաջարկում։ 9 մայիսի Շուշին ազատագրված է, ադրբեջանական հավակնությունները ջախջախված։ Ռուսաստանի միջնորդաց հաշտության անժամկետ պայմանագիրն առաջինը ստորագրում է Բաքուն խորհրդանշական մայիսի 9-ին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության այն ժամանակվա նախարար Սերժ Սարգսյանի մայիսի 10-ին դրված ստորագրությանը հաջորդում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատար Սամվել Բաբայանի ստորագրությունը։ Կրակը դադարեցված է։ Մայիսի 12-ին 18 տարի առաջ այս օրը համաձայնագիրը մտավ ուժի մեջ։ Հաշտություն կնքող, բայց չհաշտված կողմերը համաձայնեցին։ Ապահովել կրակի և ռազմական գործողությունների լիակատար դադարեցումը սկսած 1994 թվականի մայիսի 12-ի 00:01 րոպեից, մինչև ոչ ուշ քան 1994 թվականի մայիսի 11-ը հրադադարի մասին համապատասխան հրամանները կտրվեն և կհաղորդվեն ռազմական ստորաբաժանումների հրամանատարներին, որոնք պատասխանատու են դրանց իրականացման համար։ Խնդրել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարին Մոսկվայում ոչ ուշ քան մինչև 94-ի մայիսի 12-ը Ադրբեջանի, Հայաստանի Պաշտպանության նախարարների ու Լեռնային Ղարաբաղի բանակի հրամանատարի մասնակցությամբ հրատապ հանդիպում հրավիրելու, նպատակ ունենալով համաձայնեցնելու զորքերի բաժանման եզրագծերը, այլ հրատապ ռազմատեխնիկական հարցեր, ինչպես նաև նախապատրաստել միջազգային դիտորդների առաջավոր խմբի տեղակայումը։ Համաձայնագրում հաստատվածի պես 10 օր անց մայիսի 22-ին կկնքվի արդեն զինված հակամարտության դադարեցման մասին համաձայնագիրը։ Զինադադարի կարիք չունեցող, բայց պատերազմը մերժող Հայաստանն անկախ իր հաջողություններից համաձայնեց Էլարյուն չթափել։ Հակառակորդի բոլոր պլանները ձախողվեցին և հայկական բանակը կատարեց իր առջև դրված խնդիրները։ Պետական մակարդակով կնքված համաձայնագիրը, սակայն, Ադրբեջանը խախտում է հազարներով, արձակված յուրաքանչյուր փամփուշտով, երերուն դարձնելով սեփական շահերից բխող հրադադարը։ Միայն այս տարի, մինչև հայկական հաղթանակների ամիսը, Ադրբեջանն արդեն 4000-ից ավելի անգամ զավթողական հավակնությունների անզոր ճիքեր է գործադրել։ Նախահարցակ չլինելու, բայց կործանարար հակահարված տալու պատրաստակամությամբ, Հայաստանը հավատարի մեջ ավարտված պատերազմում անժամկետ հրադադարի իր խոստմանը։ Տաթև Դանիելյան, Էպիկենտրոն։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն մայիսի 6-ից 12-ին ընկած ժամանակահատվածում Ղարաբաղը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 350 անգամ։ Նշված ժամանակամիջոցում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայկական կողմի ուղղությամբ արձակվել է ավելի քան 1500 կրակոց։ Խախտումները հատկապես ինտենսիվ են եղել մայիսի 9-ի տոնական և նախատոնական օրերին, որի ընթացքում հակառակորդը արձակելով մոտ 700 կրակոց հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 200 անգամ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը զերծ են մնացել հակառակորդի հրահրիչ գործողություններին պատասխանելուց և մարտագծի ողջ երկարությամբ իրականացրել են իրենց մարտական հերթապահությունը։ Տարածաշրջանային այցով Երևան ժամանած ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահներ ֆրանսիացի Ժակ Ֆորին, ամերիկացի Ռոբերտ Բրադկեին, ռուսաստանցի Իգոր Պոպովին և ԵԱԿ-ը գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կարսպերշիկին այսօր ընդունել է նաև հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Հանդիպան ընթացքում մասնակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացի ներկա փուլին, ինչպես նաև հետագա քայլերին վերաբերող հարցեր։
Եվրոպական երկրներում Ադրբեջանի նախաձեռնած խորհրդարանական բանաձևերից մեկը մյուսի հետևից ձախողվում են։ Միայն վերջին տասնօրյակում Ադրբեջանը մերժում ստացավ Շվեդիայի, Լիտվայի խորհրդարանների և Միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի կողմից։ Դիվանագիտական պատերազմում պատասխան քայլերից զերծ չի մնացել նաև հայկական կողմը։ Ադրբեջանը խորհրդարանական բանաձևերով Հայաստանը նոր երկրների հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելով Արցախյան հակամարտության շրջանակում որդեգրված այս ռազմավարությամբ են պայքարում հարևան երկու երկրները։ Տուվալուի և Գրենադայի հետ Հայաստանի դեսպաններ փոխանակելուն ադրբեջանական կողմը պատասխանեց Շվեդիայում և Լիտվայում նախաձեռնած հակահայկական բանաձևերով։ Այդ երկրների խորհրդարանները, սակայն, սառը ցնցուղով արձագանքեցին Բաքվին։ Լեռնային Ղարաբաղը ավելի քան 20 տարի դեֆակտո գոյություն ունեցող պետություն է։ Այնինչ առաջարկում է կանաչների կուսակցությունը, ադրբեջանական համայնքի աջակցությամբ անընդունելի է մեզ համար, քանի որ այսպիսի դեպքերում առավել նպատակահարմար է քննարկել Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչելու հարցը։ Ես կոչ եմ անում այդ խնդրին լրջորեն ուշադրություն դարձնենք։ Նույն ձևակերպումով է մերժում նաև Լիտվայի Սեյմը, սակայն առայժմ առանց Արցախի անկախությունը ճանաչելու կոչի։ Փոխարենը լիտվացի պաշտոնյաները պատրաստվում են հետևել Շվեդիայի մշակույթի նախարարի օրինակին։ Նա չեղյալ էր հայտարարել իր նախատեսված այցը Ադրբեջան, պատճառաբանությունը չէր կարող ոգևորություն առաջացնել Բաքվում։ Շվեդիան աշխատում է Ադրբեջանում այդ տագնապալի իրավիճակը փոխելու ուղղությամբ։ Ադրբեջանի հետ ինչպես երկկողմ, այնպես էլ Եվրամիության շրջանակում շփումներում Շվեդիան հետևողականորեն մտահոգություն է հայտնում մարդու իրավունքների և ժողովրդավարության ոլորտում առկա իրավիճակի, ինչպես նաև հրադադարի պայմանագրին հավատարիմ մնալու առնչությամբ։ Չհաջողվեց ադրբեջանցիներին, հաջողվելու է հայկական դիվանագիտությանը։ Հայոց ցեղասպանության փաստը առաջինը ճանաչած Ուրուգվայը շուտով դառնալու է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը ճանաչած պետություններից առաջինը։ Նաիրի Հոխիկյան, Էպիկենտրոն։ Խորհրդարանական ընտրություններն արդեն անցյալում են։ Վիճակագրությունը փաստում է, որ ընդրաշավի մասնակից կուսակցություններն ու մեծամասնական ընտրակարգով առաջադրված պատգամավորության թեկնածուները այդ շրջանում հասցրել են բավականաչափ գումարներ վատնել։ Ծախսված միլիարդների հետևանքների մասին է ներկայացվող տեսանյութը։ Հանրապետությունում շրջանառվող դրամական կանխիկ զանգվածը սովորական օրերին երբեք էլ առանձնակի ծավալներով չի առանձնացել, սակայն բավական է համապետական ընտրություններ անցկացվեն կանխիկ դրամի շրջանառության ծավալները հանրապետությունում մի քանի անգամ բազմապատկվում են, որտեղից են հայտնվում և ինչ նպատակով են ծախսվում նման մեծամասշտաբ գումարները։ Բացի այն տարածված կարծիքից, որ ընտրակաշատներ են բաժանվում և այլն, ես ավելի կկենտրոնանայի այն անհրաժեշտ ծախսերի վրա, որոնք այնուամենայնիվ տարվում են, անհրաժեշտ են և գովազդի համար, և տարբեր միջոցառումներ կազմակերպելու ներառյալ համերգներ։ Ինչ նպատակ ունեին և ինչ միջոցներ են ներդրել։ Եթե նպատակը մի երկու տասնյակ կներես, ոչ մի կապ չունեցող քաղաքականության հետ, քաղաքական կյանքի հետ, պարլամենտի հետ, այդ տասնյակներին լցնել պարլամենտներ, որոնք ընդամենը դառնալու են կոճակ սեղմունքներ, դա չի արդարացում։ Ի տարբերություն Բագրատ Ասատրյանի, ով կանխիկի ավելացումը գերազանցապես ընտրությունների հետ է կապում, Թաթուլ Մանասերյանը առաջնային է համարում այս շրջանում բիզնես միջավայրի ակտիվության գործոնը մակրոտնտեսական ցուցանիշները, որոնք ապրիլից սկսած զգալի աճ են գրանցում։ Սա մայիսյան օրերն են։ Օրեկան կանխիկը, կենտրոնական բանկից դուրս կանխիկը աճում է մոտավորապես, տեսեք, ամսի 2-ից 6 միլիարդ, մոտավորապես 5 միլիարդ, ամսի 3 6 միլիարդ, ամսի 4 եւս 6 միլիարդ օրեկան։ Այս տարիների ընթացքում, եթե վերցնես, ամսական, միջին ամսական աճի տեմպը 5 միլիարդ, 6 միլիարդ չի կազմում։ Այսպես համեմատության համար բերենք հետևյալ թվեր այս սանդղակում հստակ պատկերված է 2005-ից 2012 թվականին կենտրոնական բանկից դուրս կանխիկ դրամի շրջանառության մասին տվյալները 2007 և 2012 թվականներին, որոնք խորհրդարանական ընտրությունների տարի են եղել, այդ ծավալները զգալիորեն աճել են, իսկ 2012 թվականի տվյալները ընդհանրապես Հայաստանի ողջ պատմության մեջ աննախադեպ են։ Տնտեսագետները ենթադրում են, որ այս թվերով պայմանավորված կարձանագրվի զգալի գնաճ, ինչն էլ իր հերթին կպահպանվի դեռ երկար ժամանակ։ Նվազում երբեք Հայաստանում չի եղել։ Հայաստանի շուկան ունի առանձնահատկություններ։ Երբ որ միջազգային գները ցաքսիոմա է, միջազգային գները բարձանում են, Հայաստանում բարձանում են, բայց երբ որ միջազգային գները աշխարհում նվազում են, Հայաստանում կամ բարձանում են, կամ մնում են անփոփոխ։ Կհավելեի արտաքին ազդակները, որ չի կարելի բացառել, որովհետև տեղի ունենում նաև տատանումներ փոխարժեքների, որը պայմանավորված է Միացյալ Նահանգների Եվրամիություն
ազգային արժույթների տատանումներով։ Այսինքն այս ամբողջը պետք է դիտարկել մի համատեքստում, որպեսզի հասկանալ ի վերջո ինչը կարող է հանգեցնել։ Մեկ գործոնով պայմանավորել կարծում եմ, որ ճիշտ չէ։ Քարոզ արշավի վրա ծախսված միլիարդներ, թե բիզնես միջավայրի ակտիվացում ու մակրոտնտեսական ցուցանիշների աճ։ Կարելի է ենթադրել, որ 3 դեպքում էլ խուսափել հերթական թանկացումներից եւ ժողովրդի գրպանին դիպչելուց այս անգամ նույնպես չի աջողվի։ Գևորգ Խաչատրյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Տարածաշրջանային եւ միջազգային նորություններ. Անցնող շաբաթը նշանավորվեց նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահի պաշտոնամուտով։ Արարողությունը կազմակերպված էր Անթերի հզոր դերության տպավորություն թողնող բոլոր մանրամասներով, սակայն դրան հաջորդած օրերը բավական բարդ էին 2000 թվականից ի վեր Ռուսաստանի Դաշնության նախագահի կամ վարչապետի պաշտոնը զբաղեցրած Վլադիմիր Պուտինի համար։ Պուտինի երրորդ նախագահության առաջին շաբաթը արևմտյան լրատվամիջոցի հայացքով։ Նախագահի ընտրություններում հաղթելու գիշերը Վլադիմիր Պուտինի աչքին երջանկության արցունք երևաց, գրում է ամերիկյան AP գործակալության մեկնաբանը, ենթադրություն ավելացնելով, թե այն հիմագուցե հիասթափության կաթիլ է դարձել։ Հեղինակը բացատրում է Պուտինի 2000-ից 2008 թվականների նախագահման շրջանում, որն արևմուտքն անվանում էր պողպատյա կառավարում, գրեթե չկար ընդդիմացող։ Հիմա կա, բայց դա Պուտինի միակ ռազմաճակատը չէ։ Այստեղ AP-ի մեկնաբանը նշում է ռուսական ավիաշինության հպարտության Սուխոյի խորհրդավոր հանգամանքներում կործանվելն Ինդոնեզիայում և Սոչիի ազգային մեծագույն նշանակության ծմերային օլիմպիական համալիրի դեմ զինված հարձակման կանխումը։ Ապա աշխարհին մտորումների մեջ գցեց Պուտինը, հայտարարելով, որ չի մասնակցելու մեծ ութնյակի գագաթնաժողովին Քեմփ Դեյվիդում, ինչը զարմանալի էր մի մարդու դեպքում, որը ձգտում է միշտ տեսանելի լինել աշխարհի աչքին։ Շարունակում եմ մեջբերել, ԱՄՆ-ի հետ լարվածությունը հրապարակային էր դարձել դեռ այն ժամանակ, երբ երկրի գլխավոր սպայակույտի հրամանատարը սպառնացել էր նախահարվածով, եթե Վաշինգտոնն առաջ տանի եվրոպական հակահարթիռային պաշտպանության իր ծրագիրը։ AP-ի մեկնաբանի կարծիքով ընդդիմության հարցում Ռուսաստանի նախագահը երկընտրանքի առջև է։ Արևմուտքի նախատինքից չվախենալով կոշտ միջոցներով ցրել Մոսկվայում անընդհատ ակցիայի ելած ցուցարարներին, թե դառնալ 2003-ի Թբիլիսի կամ 2004-ի Կիև։ Ընդդիմության դեմ Պուտինի ուժեղ խաղակարտերից մեկն այն է, որ նրա նախագահման և վարչապետության ժամանակներում Ռուսաստանը նշանակալիորեն բարգավաճել է։ Դրան նպաստել են նաև Ռուսաստանի բնական մեծ պաշարները, բայց երկրին հիմա խիստ անհրաժեշտ է բնական ռեսուրսներ արդյունահանող տնտեսությունը վերածել արտադրող տնտեսության։ Նոր Սուպերջետ 100-ն այդ ռազմավարության մի մասն էր, և Ռուսաստանը գնորդներ էր փնտրում աշխարհով մեկ։ Գրում է արևմտյան մեկնաբանը եզրափակելով։ Իր նախագահության դժվար առաջին շաբաթվա ընթացքում Պուտինը կարողացավ ժամանակ գտնել ուժեղ լիդերի իմիջն ամրապնդելու համար, ինչն այդքան սիրում են շատ ռուսներ։ Հինգշաբթի նա մեկնեց Նիժնի Տագիլի տանկերի գործարան։ Գործարանը հունվարին արդեն դարձել էր Պուտինի հզորության խորհրդանիշը, երբ երկրի պետական հեռուստատեսությունը ցուցադրեց տանկագործ բանվորների, որոնք ասում էին, թե իրենք Մոսկվա կհասնեն ու կկռվեն հակապուտինյան բողոքի ելած ցուցարարների դեմ։ Ահա այսպիսին էր Վլադիմիր Պուտինի երրորդ նախագահ ման առաջին շաբաթը ըստ ամերիկյան AP գործակալության։ Ռուզան Խաչատրյան, Էպիկենտրոն։ Ժամեր առաջ Հյուսիսային Պողոտայում մեկնարկել եւ այս պահին ընթանում է Հայաստանում եվրոպական պատվիրակության կազմակերպած Եվրոպայի օրվան նվիրված բացօթյա տոնակատարությունը։ Միջոցառման ընթացքին հետևել է նաեւ մեր նկարահանող խումբը։ Ինչ որ բլանկներ տվեցին, որ լրացնենք, հարցերի պատասխանենք, ասացին, եթե պատասխանեք, կօգտվեք մեր հյուրասիրությունից, այսինքն նորից փաստը մնում է փաստ, ձրի ոչինչ չկա այս աշխարհում։ Կապիտալիստական մտածելակերպը չի փոխվում անգամ ժողովրդավարություն քարոզող Եվրոպայի օրվա տոնակատարության ընթացքում։ Հենց այս հակասությունների մթնոլորտում էլ դիմավորում ու ճանապարհում ենք եվրոպական արժեքներ դավանողներին։ Հյուսիսային Պողոտայի հյուսիսային սառնությունն այսօր փոքրինչ ջերմացել էր ի հաշիվ բազմամարդության, համերգային կատարումների եւ վիկտորինաների։ Բոլորին բաժանում ենք հարցաթերթիկներ, որոնք ճիշտ լրացնելու դեպքում իրենց կտրոն ենք տալիս, մոտենում են մեր Եվրոպան հյուրասիրում է տաղավարին, անվճար հյուրասիրություն են ստանում։ Առիթը Եվրոպայի օրն է, որը տոնում են Եվրամիության բոլոր երկրները։ Եվրոպայի օրը տոնում ենք նաև Հայաստանում եւ լիահույս ենք, որ տոնակատարության բոլոր մասնակիցները, հատկապես երիտասարդները, նոր տեղեկություններ եւ գիտելիք կստանան Եվրամիության եւ Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների մասին։ Միջոցառումների շրջանակներում ներկայացվող ցուցահանդեսի կրթական, բնապահպանական, մարդու իրավունքների եւ այլ վաճառասեղանները կարծես ոչ մեկին չեն էլ հետաքրքրում։ Փոխարենական մրցութային ելքով խաղեր, արտերկրից ժամանած հայտնի ու անհայտ երաժիշտներ, ինչպես մեր զրուցակիցներն են ասում, զվարճալի հագուստներով եվրոպացիներ։
Առանց իմանալու ենք եկել։ Ուղղակի զբոսնում ենք ու չտեսած միշտ մա չգիտենք սա ինչ է։ Երևանյան կոլորիտում են եվրոպական ինքնությունն արտահայտող դրոշը, զինանշանը, նշանաբանն ու միասնական արժույթը։ Եվրոպայի ժամանած պաշտոնական հյուրերը Հայաստանում եվրոպական մի շարք երկրների արտակարգ եւ լիազոր դեսպանները խորհրդարանական ընտրություններ վերապրած հայ բնակչության շրջանում խոսում են ժողովրդավարության վեհ գաղափարներից, արտաքին առևտրի ծաղկող հեռանկարից ու սոցիալ-քաղաքական միջավայրում հասարակության ներգրավվածությունից։ Ներկաները լսեցին ու գնացին։ Գոհար Սարգսյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Երիտասարդ երաժիշտների Եվրատեսիլ մրցույթում հայ երկու կատարողներ արժանացան մրցանակների։ Ավստրիան ներկայացնող ջութակահար Էմանուել Ճկնավորյանը արժանացավ երկրորդ, իսկ Հայաստանը ներկայացնող կանոնահար Նարեկ Կազազյանը երրորդ մրցանակի։ Նարեկ Կազազյանը Վանաձորից է։ Վանաձորի մեր գործընկերները մրցույթի ընթացքին հետևել են Կազազյանների ընտանիքի հետ միասին։ Նարեկ Կազազյանին Վանաձորում ճանաչում են գրեթե բոլորը, փոքր տարիքում դրան անվանում էին Վանաձորյան հրաշամանուկ։ Այս գիշեր ողջ Վանաձորն է անհամբեր սպասում Նարեկ Կազազյանի հաղթանակին, իսկ առավել անհամբեր են նրա ծնողները։ Պարզվեց, որ անհամբեր է նաև Նարեկի կատուն։ Նարեկ Կազազյանի տնեցիները մեզ դիմավորեցին շփոթված, ուրախ և անհանգիստ։ Երբ որ կողքին եմ, ինձ համար մի քիչ ավելի թեթև է, հիսում եմ, որ ես կողքն եմ ու պետք է պաշտպանեմ իրան ամեն ինչից, բոլոր չարերից, բայց հիմա մի քիչ ավելի դժվար, երբ որ երեխան քեզանից հեռու է և շատ պատասխանատու միջոցառման պիտի մասնակցի ու պիտի ներկասնի մի ամբողջ ազգ։ Ասել պապա, եկանք, տեսանք, հաղթեցինք, այդ միշտ այդ նշանաբանով, հա, ու դա պապի նշանաբանն է։ Վիրտուոզի եղբայրը ֆուտբոլիստ է և ի տարբերություն Նարեկի տեսախցիկ այնքան էլ չի սիրում։ Նարեկ Կազազյանի համար տեսախցիկը սովորական բան է։ 3.5 տարեկանից երգում է բեմում, 4 տարեկանից սկսել է ասմունքել, 8 տարեկանից խաղալ թատրոնում, իսկ ընթացքում հաջողացրել է սովորել նաև դաշնամուր, ջութակ և կանոն։ Բոյը դաշնամուրին չէր էլ հասնում, բայց ինքը արդեն զգացում էր, որ իր մեջ այդ ունակությունը կա։ Նարեկի պապիկը Նազարեթ Կազազյանը նույնպես երաժիշտ է։ Երաժշտությամբ սկսել է զբաղվել 7 տարեկանից, նվագել է թար, կիթառ և ուդ։ Վերջին տարիներին ղեկավարել է քույրերի միավորման նվագախումբը, իսկ այսօր Շահումյան համայնքի մշակույթի տանտնորենն է։ Կանոնն էլ իհարկե պատահական մեզ համար զարմանալի, նամանանդ Հայաստանում ինչ որ միտեղ տղամարդկանց կանոնը փոխվեց կանացի, բայց այսօր Նարեկ ապացուցում է, որ դա ոչ պակաս տղամարդ ու գործիքա։ Նարեկի հայրը Ստեփանը կանոնի հետ կապված մեկ կարևոր խորհուրդ է տեսնում։ Աստծո գործելը, ասենք, Խաչատուր Ուրավետիսյանը հայտնի կոմպոզիտոր է այսօր, չէ՞, ասենք, բոլորս ճանաչ գիտենք, ասենք, լսել ենք իր մասին։ Մահացել է 1996 թվականին ու նույն թվականին ծնվել է Նարեկը, հիգադիպությունը նաև դու։ Նա մահացել է հայտնի կոմպոզիտոր կանոնար ու Նարեկը ծնվել է։ Խաչատուր Ավետիսյանի ստեղծագործությունն էլ Նարեկ Կազազյանը ներկացրեց դասական երաժշտության Եվրատեսիլում։ Նարեկի ելույթը հաջող էր, բայց հեռուստատեսությամբ ներկայացված տեղեկատվությունը ոչ այնքան ստույգ։ Ցավոք, Երևանում մոռանում են, որ մարզերում էլ կան պրոֆեսիոնալ արվեստագետներ և լավ ուսուցիչները միայն մայրաքաղաքում չեն։ Ես ուզում եմ բոլորին հայտնի լինի, որ Նարեկը միջև այսօր ունեցել է մեկ ուսուցչուհի, Դանայթ Հովսեփյան է։ Ես կարծեմ ասեցի, որ նա ոչ միայն ուսուցչուհի, այլ մայր է, ուրիշ ոչ ոք երբեք Նարեկի հետ չի աշխատել, բացի Ծովինար Հովանեսյանից, որ մի քանի օր Եվրոտեսիլ գնալուց առաջ ուղություններ տվեց Նարեկին, բայց մշտապես Անահիտ Հովսեփյանն է եղել ուսուցչուհին և անձնվեր աշխատել է Նարեկի հետ։ Ելույթից հետո բոլորն անհամբեր սպասում էին արդյունքների ամփոփման։ Այնուհետև շնորհավորանքների տարապ և հպարտության զգացում 14 մասնակցից 2 հայ զբաղեցրին 2 մրցանակային տեղ։ Մրցույթն ավարտվեց, բայց վանաձորցի Նարեկի համար սա նոր հեռանկարների սկիզբն է։ Տարոն Դանելյան, Սևակ Առաքելյան, Վանաձորից, հատուկ Էպիկենտրոնի համար։ Հայաստանում միավորված ազգերի կազմակերպության մշտական համակարգող Դաֆինա Գերչևան և Fruit Food Armenia-ի հիմնադիր արգենտինահայ ճանաչված գործարար Էդուարդո Էրնեկյանը այսօր Արմավիրի մարզի Բաղրամյան, Արևադաշտ,
Արտամետ եւ Միասնիկյան համայնքներում գյուղատնտեսական եւ միկրոձեռնարկությունների գործունեությանը աջակցելու վերաբերյալ համաձայնագիր են ստորագրել։ Գործընկերության նպատակը միկրոշրջանի տնտեսական վերածննդին եւ բնակչության կենսամակարդակի բարձրացմանը նպաստելն է։ Հայաստանյան գրասենյակը աջակցելու է 4 համայնքների զարգացման ռազմավարական ծրագրերի մշակմանը։ Դրանից զատ տարածաշրջանում իրականացվելու է շրջակա միջավայրի ազդեցության գնահատում, իրավիճակը շտկելու, ճշտելու և շրջակա միջավայրի վրա գյուղատնտեսական և ագրովերամշակման գործունեության վնասակար ազդեցությունը կանխելու նպատակով։ Ծրագրի արժեքը 230,000 ամերիկյան դոլար է, որից 204,000-ը հատկացնելու է Fruitwood Armenia-ն։ Արմավիրի մարզի Բաղրամյանի տարածաշրջանի Բաղրամյան, Արևադաշտ, Արտամետ և Միասնիկյան գյուղական համայնքների բնակիչների համար գյուղատնտեսական գործունեությունը զբաղվածության և եկամտի ապահովման գլխավոր աղբյուրն է։ Այդ շրջանում գյուղատնտեսական արտադրողականության ցածր և աղքատության բարձր մակարդակի պատճառը ոռոգման և ջրամատակարարման ցանցերի վատ վիճակը, գյուղտեխնիկայի բացակայությունը և ոչ պիտանելիությունը, ինչպես նաև գյուղատնտեսական նոր տեխնոլոգիաների վերաբերյալ գիտելիքների բացակայությունը։ Մենք մեր ուժերը համատեղելու ենք և միասին աշխատելու ենք Արմավիրի 4 համայնքներում։ Մեր հիմնական նպատակը աշխատատեղերի ստեղծումն ու գյուղացուն աղքատության ճիրաններից հանելն է լինելու։ Կարծում եմ, որ սա նաև մեր հետագա համագործակցության սկիզբը կդնի։ Արնո Բաբաջանյան համերգասրահում այսօր տեղի է ունեցել Էդուարդ Ղազարյան հրաշագործը ֆիլմի շնորհանդեսը։ Փաստագրական ֆիլմի հերոսը իր արվեստի մասին պատմող հրաշագործ քանդակագործն է։ Ցուցադրվել են նաև Էդուարդ Ղազարյանի մանրաքանդակները։ Նրա աշխատանքները ապշեցնում են իրենց անհավանականությամբ 14 մմ-անոց միլարանի ջութակ, որով վարպետը կարողանում էր նվագել ասեղի անցքի մեջ տեղավորված քանդակներ, թանկարժեք մետաղների փշրանքներից պատրաստված ծաղկե կոմպոզիցիաներ, բրնձի կես հատիկի վրա տեղակայված մի ամբողջ նվագախումբ և այդ ամենը 4-ից 8 մմ չգերազանցող տարածքում։ Սա այն դեպքերից է, որ ես հպարտանում եմ, որ հայ եմ, որ մենք այսպիսի տաղանդներ ունենք, վերջին օրերին մի քանի անգամ տարբեր հեռուստականալներով լսել եմ իր մասին, իհարկե տեսել եմ, մինչ այդ էլ գիտեի, հիացած եմ, հպարտանում եմ, իրոք շատ մեծ հպարտություն եմ ապրում, որ մենք այսպիսի տաղանդներ ունենք և հուսով եմ կունենանք։ Հիմնականում Ղազարյան ներկայացրել է որպես միկրոքանդակագործ, բայց նա շատ բազմապրոֆիլ զարգացած ազնվորույթ որպես արվեստագետ։ Նա եւ գիտնական էր, եւ ծաղրանկարիչ, եւ երաժիշտ, երաժշտական գործիք պատրաստող, եւ իհարկե միկրոքանդակագործ, որի հիմնադիրն էր, շարժական միկրոքանդակագործ հիմնադիրն էր աշխարհում։ Մեր ֆիլմը տարբերում է մյուսներից նրանով, որ մենք Ղազարյան ներկայացրենք եւ որպես միկրոքանդակագործ, եւ որպես երաժիշտ եւ երաժշտական գործիք պատրաստող վարպետ, նորարար վարպետ։ Այսօր այսքանը, բարեկամներ, Էպիկենտրոն լրատվական ծառայության աշխատակազմը ձեզ մաղթում է հաճելի կիրակի և ամենայն բարի, իսկ մենք կհանդիպենք երկուշաբթի։ Ցտեսություն։